Տերը այս գեղեցիկ ժամերուն մեջ օրտյալ է իր սուրբ անունը սիրելի քուր եղբայրներ ուրախ ենք Աստծո խոսքը միասին դանելու առաջ միասին սերդելու երանի այն մարդուն որ Աստծո խոսքը գսիրե սերդել եւ գսորվի համարները գսորվի Աստծո խոսքի ուսմունքը վարդապետությունը գսորվի քիրքերու մեջի պատմական եղելությունները Եվ այդ բոլորին մեջ գսորվի ճանչնալ իր դիրոջը։ Երան այն մարդուն, որ սորվող հոգի ունի, բադրաստ, ինչպես քիչ առաջ ասի, լսելու եւ ամբողջ սրտով դառնալու այդ խոսքին համաձայն։ Երանի քեզ, որ դու այսօր այս ուղի եթերին մեջ գուզես սորվիլ Աստծո խոսքը։ Երգիրը պիտի անցնի նսավ Հիսուս, բայց իմ խոսքս պիտի չանցնի։ Այս ինչ որ գտեսնե, ինչ որ գբադայի, ինչ որ աչքդ գտեսնե, ինչ որ քեզ գսեն, այս բոլորը պիտի անցնի։ Բայց Տիրոջ խոսքը հավիտյան պիտի մնա։ Եվ Աստված մեզի այս աշխարհի մեջ այս կդորմը խոսքը ղրգեց։ Հավիտենականության մեջ շատ չէ, բայց կարծեմ հավիտենականության համար բավարար է այս խոսքը, որ մենք ունենք։ Շատ բաներ կա չենք գիտեր։ Շատ բաներ կա մութ է մեզ համար, շատ բաներ կա խորունգ է, շատ բաներ կա մեր մտքեր է, այո, շատ բաներ կա որ մեզ չէ հասել, այո, բայց ինչ որ ունենք, Աստվածաշունչ մատյանը բավարար է մեզ ճշմարիտ ուղղության մեջ դնելու։ Հիսուս ասավ ես եկա որպեսզի ճշմարտությանը վգալամ։ Բեղատոս ասավ ինչ է ճշմարտությունը։ Մենք գիտենք Հիսուս ասավ աշակերտներուն ես եմ ճշմարտությունը։ Ուրեմն գա մեկ ճշմարտություն։ Ոչ թե դարբեր ճշմարտություններ, ոչ թե ամեն մարդ իր գարձածը, ամեն մարդ իր ճշմարտությունը, ինչ որ հիմա Եվրոպայի մեջ եւ աշխարհի մեջ այդ ուղղությունը կերտա։ Ամեն մարդ իր ճշմարտությունը։ Ամենուն ճշմարտությունն լավն է։ Ամենուն ճշմարտությունը իր համար լավ է։ Այսպես կքարոզվի։ Բայց ոչ, սիրելիներ, եթե մեկ Աստված կա, ասել է մեկ ճշմարտություն կա։ Աստված չի կրնար խաբել մարդկանց, մեկ տեսակ մարդկանց բան ասե, ուրիշ տեսակ մարդկանց ուրիշ բան ասե, 2000 տարի առաջ ուրիշ բան խոսի, 1500-1600 տարի առաջ ուրիշ բան ասե, եւ այսպես Աստված փոխվի իր ճշմարտությունը, քանի որ Աստծո ճշմարտությունը ինքն է։ Հիսուս ասավ ես եմ ճշմարտությունը, Աստված է ճշմարտությունը։ Ուրեմն մեկ ճշմարտություն կա, եթե մենք կհավատանք, որ մեկ Աստված կա։ Այո, շատ ցեղեր, շատ մշակույթներ կգարձեն, կհավատան, թե դարբեր Աստվածներ կան։ Ինչպես հույները կհավատային դարբեր Աստվածներում։ Ինչպես այսօր հինդուիզմը կհավատա դարբեր Աստվածներում։ Այո, բայց եթե մենք կհավատանք մեկ Աստված, ասել է մեկ ճշմարտություն կա, քոնե մեզ համար է խոսքս, քոնե մեր քրիստոնյաներուն համար։ Ինչպես կլա դարբեր տեսակի եկեղեցիներ, դարբեր տեսակի հավատքներ ունենան։ Ինչպես կլա դարբեր տեսակի քրիստոնյա ըսվածներ, դարբեր տեսակի մոդեցումներ ունենան ճշմարտության հետ։ Եթե մենք կոնե մի աստվածության կհավատանք, մենք մեկ ճշմարտություն պետք է ունենանք։ Այդ ճշմարտությունը Հիսուսի մեջն է։ Ուրիշ չկա։ Աստված խաբեբա չէ, որ իսլամներուն դարբեր բանս է, հրյաներուն ուրիշ բանս է եւ քրիստոնյաներուն դարբեր բանս է։ Աստված խաբեբա չէ, որ գաթողիկներուն ուրիշ բանս է, ավենականներուն ուրիշ բանս է, լուսավորչականներուն ուրիշ բանս է։ Աստված խաբեբա չէ։ Աստված խաբեբա չէ, որ ավետանական դարբեր ընտանիքներուն դարբեր ուղղություններ դա։ Աստված մեկ ճշմարտություն ունի։ Եվ մեզի գինա այդ ճշմարտությունը փնտրել։ Որն է ճշմարտությունը։ Եվ այդ ճշմարտությունը մենք կգարտանք Աստծո խոսքին մեջ։ Երանի քեզ, որ ճշմարտության յետևեն վազող մարդ ես։ Ոչ այս կամ այն պատկանելության յետևեն, այս կամ այն գազմագերբության յետևեն, չէ, ճշմարտության յետևեն։ Ան որ ճշմարտությունը կփնտրե, անպայման կգտնե։ Քանի որ Հիսուս ինքն է ճշմարտությունը եւ ինքսինք կուզե հայտնել քեզ։ Ուշադիր եղեք սիրելիներ, սիրելի քուր եղբայրներ, հայրենագիցներ, ճշմարտությունը միայն Հիսուսի մեջ է։ Անորամար այն բանը, այն վարտաբեդությունը,
այն դիսապանությունը, այն խոսակցությունները, այն ուսմունքները, որ Հիսուս Քրիստոսի վարտապետության մեջ չգա, հերու մնա։ Հերու մնա, քանի որ այդտեղ են դու պիտի գործվես։ Հիսուսն է ճշմարտությունը եւ մենք կանչված ենք այդ ճշմարտությունը սերդել, ինչպես հիմա պիտի փորձենք երկրորդ Պետրոս առաջին գլուխեն սկսենք մեր այս երկրորդ քրքի սերդողությունը։ Ինչպես գիտեք, մեր այս բոլոր սերդողությունները մեր գայքի մեջ կան, խոսքը գետիվի գրնակ երթալ մեր նախքին բոլոր սերդողությունները լսել, տարածել, ինչու՞ չէ նաև ծեր դնային խմբակներու մեջ սորվիլ։ Մենք առաջին Պետրոսի գիրքը վերջացուցինք այս շաբաթներ առաջ, հիմա ուրեմն կանցնենք երկրորդ ընդհանրական թուղթ Պետրոս առաքելույն։ Պետրոս կգրե հավատացյալներուն, եկեղեցի մարդկանց, այդ մարդկանց, որոնք ընդունած են եւ հավատացած են, թե Հիսուսն է ճշմարտությունը, Հիսուսն է կյանքը, Հիսուս մեռավ խաչի վրա, հարություն արավ, համբարձավ եւ հոր աջ կողմը նստավ, Սուրբ Օքին ղրգեց եւ կսպասե, որ ժամանակները լրանան, որբեսի այդտեղ են վերադառնա մարմինով թադելու մարդկանց իրենց բարի եւ վատ գործերը, որ մե վերջ հավաքելով իր ժողովուրդը, Հավիդյանս Հավիդենից իրենց հետ լինի ըլլա եւ այնտեղ ապրի ոչ մեղքը, ոչ հիվանդությունը, ոչ տարաբանքը, այլ այդտեղ թակավորեն Հավիդյանս Հավիդենից Հիսուս Քրիստոսի հետ, ծառայելով զինք այն նպատակին, որ Աստված կուզեր տեսնել մարդը։ Ամասիկան փոչ ծրակիրը այս մարդկության եւ այս ծրակրեն մարդը ինգավ իրենց մեղքի պատճառով, իր մեղքի պատճառով, երբ մարդը գարձեց, թե ինքնագամ գրնա ապրիլ, մեղքը այդ է, երբ անդարբեր ենք Աստծո եւ մենք կգարձենք, թե մենք Աստծո խոսքին պետք չունենք եւ մենք կգարձենք, որ մենք կրնանք ապրիլ հավասարակշռված առանց Աստծո։ Այս էր Ադամ եւ այն մեղքը, երբ անդարբերությամբ եւ անհնազանդությամբ Աստծո խոսքին հագասեցան, գարձելով թե իրենք ավելի լավը գիտեն եւ այդպես ամբողջ մարդկությունը մտավ մեղքի մեջ։ Հիմա Պողոս առաքյալ գխոսի հավատացյալներուն քեզ եւ ինձ։ Գլուխ 1 համար 1 Շմավոն Պետրոս Հիսուս Քրիստոսի ծառա եւ առաքյալ ցեզի որ մեզի հետ նույն պատվական հավատքին հասակ մեր Աստուծոյն ու Փրկին Հիսուս Քրիստոսի արդարությունով շնորհք եւ խաղաղություն ձեր վրա ավելնա Աստուծո ու մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունով։ Ավասիկ երկու համարներ, որ շատ կարևոր խոսքեր կան այստեղ։ Պետրոս ինքը իրեն կներկայացնե Շմավոն Պետրոս, քանի որ Շմավոն էր իր հրյա անունը, Պետրոսը իր հունարեն անունն է, որ կգոչվի Ժայր, Աբարաշ։ Եվ Հիսուսը ասավ՝ «Դու Պետրոս պիտի լաս եւ քու այս խոսքի վրա, այս խոսքը, որը սիրկան Պետրոս ասավ Հիսուսի, Հիսուս ասավ՝ «Դու ով եք, դուք ինչ կգարձեք որ եմ», Պետրոս ասավ՝ «Դու միակ Աստծո որդին ես»։ Հիսուս ասավ՝ «Այդ խոսքը Սուրբ Օքին քեզ ներշնչեց»։ Եվ այդ խոսքի վրա ես իմ եկեղեցիս պիտի շնեմ։ Այդ Աբարաշին վրա ես իմ եկեղեցիս պիտի շնեմ։ Ոչ թե Պետրոսին վրան էր եկեղեցին, այլ Պետրոսի խոսքի Աբարաշին վրա, որ Հիսուս Քրիստոս Աստծո միակ որդին է։ Այդ խոսքին վրա եկեղեցին կբարձրանա։ Ոչ թե Պետրոսի անձին, փաստը այդ է որ սիրելիներ, այդ համար 16 գլխուն մեջ կգտնվի Մատթեոսին մեջ, մեկ համար անտին Հիսուս Պետրոսին գսե «Եդիս կնա սատանա, քու խոսքերդ եւ քու միտքդ չի համընկնիր Աստծո մտքին հետ»։ Ուրեմն Հիսուս Պետրոսի անձին վրա չէ որ եկեղեցին գշնե, ինչ որ շատեր այդպես կգարձեն, ոչ, Հիսուս գշնե եկեղեցին Պետրոս Աբարաշ խոսքին վրա, որ գսե «Դու ես Աստծո ընտրյալը, Մեսիան»։ Հալելույա։ Ուրեմն Պետրոս ինձ ներկայացնե Շմավոն Պետրոս Հիսուս Քրիստոսի ծառա եւ առաքյալ։ Առաքյալ բարի մասին արդեն խոսել էինք, ղրգված ասել է, ուղարկված, որմե Հիսուս Քրիստոս է, բայց ոչ միայն Հիսուս Քրիստոս է, այլ մնացած առաքյալներու գրնամ ասել ներդրումով,
մնացած առաքյալներու վավերացումով։ Պետրոս ինքը իրեն առաքյալ եւ ծառա չանվաներ, այլ ինչ որ եկեղեցին, մեկ խոսքով այդտեղի առաքյալները վավերացուցին։ Շատ կարևոր է ասո մասին երկար խոսած ենք, չեմ ուզեր մեմ եւս շարունակել, կրնակ երթալ մեր անցյալ հաղորդումները լսել, առաքյալը ղրգվածն է, ոչ թե ինքզինք առաքյալ ընողը, ինքզինք հովիվ ըսողը, ինքզինք ծառա ըսողը, այլ ուղարկված եւ վավերացված եկեղեցիի Հիսուս Քրիստոսի զավակներու առաքյալներու կողմէ։ Ուրեմն գսե ես ծառա եւ առաքյալ, որ դուք կսե մեզի հետ նույն բադվական հավատքին հասակ։ Այն հավատքը, որ Պետրոս ուներ Հիսուս Քրիստոսի վրա, որ հոգեկալստյան օրը Սուրբ Հոգին եկավ իր վրա, այն հավատքը, այն բադվական բադիվ ունեցող, մեկ խոսքով արժեք ունեցող հավատքին միապան են, Պետրոս կսե այդ հավատացյալներուն։ Հավատքը վճարված է Հիսուս Քրիստոսի արյունով։ Եվ այստեղ կսե դուք մեզ հետ նույն պատվական հավատքին հասակ։ Այն հավատքը, որ գնդունիկ կշարունակե, թե մեր Աստված Հիսուս Քրիստոս բրգիչն է, իր արդարությունով դուք հասակ այդ հավատքին։ Շատ կարևոր է այստեղ։ Հիսուս Քրիստոս մեզ դվավ արդարություն, մեկ խոսքով արդարացուց մեր մեղքերեն իր արյունովը, իր հարությունովը եւ իր խաչովը։ Այո, անոր գահավատա Հիսուս Քրիստոսի օրը այդ բադվական հավատքը գտնե Հիսուսի անձին եւ Հիսուսի կորձին վրա, ինք կփրկվի։ Եվ այս մեծ արժեք ունի, քանի որ Հիսուս իր արյունովը քնեց մեզ մեր մեղքերեն։ Եվ այստեղ կսե դուք սիրելիներ նույն հավատք ունիք ինչպես ես։ Ուրեմն այստեղ Պետրոս, որ ինքը Հիսուսի հետ ապրեցավ, Հիսուսի օրդությունները տեսավ, Սուրբ Հոգիով քայլեց եւ այլն, ինքը մյուսերեն ավելի ինքզին չքերազանցեր։ Ինչու՞ էր ես Պետրոս առաքյալն եմ, ինձ լավ լսեցեք։ Ինք ցերկը չի դար համբուրելու։ Ինչու՞ էր որ մարդիկ խոնարհվին իր առջև։ Մեզ նման գսե, մեր նման նույն հավատքին հասակ։ Մենք նույն հավատքը ունենք, նույն գոչումը ունենք, եւ ես ծառա եմ, ինչպես դուք ծառա եք։ Այն Քրիստոսին ինչպես իր արյունով ինձ բրգեց, նույնպես ալ ցեզ բրգեց։ Ես ավելորդ բան չունիմ, քանի որ ես տեսել եմ Քրիստոսին։ Քանի որ ես Քրիստոսի հետ 3 տարի ծառայել եմ, ոչ, ես ավելորդ բան չունիմ։ Եթե ես բրգված եմ Հիսուս Քրիստոսի արյունով, այն բադվական արյունով, որ նույնպես դուք ալ բրգվեցաք։ Մեզ գկաչալերի այս խոսքը։ Գկաչալերի, քանի որ Պետրոսի բրգությունը եւ իմ բրգությունը նույն արժեքը, նույն բադիվը ունի Աստծո առջև, քանի որ նույն Քրիստոսի արյունով բրգված ենք։ Հալելույա։ Եվ գոչ կնեմ թերևս հոգևոր պատասխանատուներուն, որ ինձ կլսեն, կամ թերևս օրմը, կամ ծեր միջոցով թերևս լսեն, որ լավ գլա որ խոնարհվին եւ ոչ թե գարձեն թե իրենց հոգևոր պատասխանատվությունը իրենց իրավունք կուտա իշխելու մարդկանց վրա, հրամայելու մարդկանց վրա։ Պետրոս Հիսուսեն վերջ գրնա մսել այդ անձնավորությունն է, որ Հիսուսի շատ մտերիմ էր։ Բայց կսե նույն պատվական հավատքին հասակ ինչպես մենք։ Այստեղ Պետրոս ցույց կտա հավասարությունը հավատքի մեջ։ Մեկը մյուսեն ավելին չէ։ Մենք նույն արյունով բրգված ենք։ Նույն պատվական Հիսուս Քրիստոսի արյունով։ Եվ մեկը մյուսեն ավելին չէ։ Ինչու այս իշխանությունները, հոգևոր իշխանությունները իրենց իշխանությունը գարնեն, գիտեք ինչու։ Քանի որ Քրիստոսի արյունով բրգված չեն։ Քրիստոսի արյունով բրգվածը կխոնարի, ինչպես Քրիստոս ինք խոնարեցավ։ Իսկ հոգևոր իշխանություն ունեցողը, քաղաքական, ազգային, ինչքան եկեղեցական, այդ մարդը, այդ անձը չի գրնար Քրիստոսի արյան բադիվը ստանալ։ Խոնարհությունով է որ մենք կստանանք։ Ուրեմն Պետրոս մեզ ցույց կտա այստեղ, որ մենք ինք մեզ լավը չէ,
Մենք ալին մեն ավը չենք։ Նույն հավատքին, պատվական հավատքին հասակ։ Նույն, որ այն հավատքը, որ Հիսուս Քրիստոսով մենք ստացանք։ Իրեն լապարկ, հալելույա։ Անորովար գսե Հիսուս ծեր մեջ չլան առաջնորդներ, որ գիշխեն մյուսերուն վրա, այդ ծեր մեջ ամենեն փոքրը թողը լամենեն մեծը։ Այդ արումով, եթե գուզես իսկապես մեծը լալ, սել ամենեն փոքրը բիդլաս։ Ամենուն ծարայողը, ինչպես Տեր Հիսուս Քրիստոս անցյալ շաբաթ մենք քննարկեցինք, խոնարեցավ իր աշակերտներուն առջև անոնց ոտքերը լվալու։ Ոչ թե մանուկներու ոտքը լված, այլ իր աշակերտներուն ոտքը։ Այդտեղ խոնարհության եւ ծարայելու նպատակ կար։ Դերը մեզ սորվեցնե։ Այո, ավետարանը որ լավ կգարտանք աչքերնից բաց, սրդերնից խոնար, եւ այդ նպատակով որ մենք ուզենք փոխվել, անպայման մեր հավատքը կվերանայինք։ Այդպես անունով խոսքեր չենք խոսիր։ Այդպես, ինչպես ասեմ, նախատասություններ չեն գսեր, ըսելու սիրույն, այլ մենք գիտենք այն մեկ նախատասության զորավոր իմաստը։ Հալելույա։ Շարունակենք։ Մեզի հետ նույն պատվական հավատքին հասակ, հիմա այստեղ ուշադրություն ունեք, մեր Աստծույն ու Փրկչին Հիսուս Քրիստոսի արդարությունով։ Մեր Աստծույն ու Փրկչին Հիսուս Քրիստոսին։ Հասկանաք ինչ կսե Պետրոս։ Մեկ հատ ասեմ, մեր Աստծույն ու Փրկչին Հիսուս Քրիստոսին արդարությունով։ Այստեղ չսեր մեր Աստծույն եւ Հիսուս Քրիստոսի։ Չէ, մեր Աստծույն ու Փրկչին։ Ուրեմն Աստված փրկիչ է։ Այո, բայց ով? Հիսուս Քրիստոսն է։ Ով է Պետրոսին Աստվածը։ Այս համարին մեջ։ Հաջորդ համարն ալգա, բայց այս համարի մեջ ով է Պետրոսին Աստվածը։ Լավ գարտացեք։ Պետրոսին Աստվածը Հիսուս Քրիստոսն է։ Մի լսեք այդ աղանդավորներուն, որ Հիսուսին կմարթացնեն, կամ հրեշտակ կսեն, կամ առաջինը ստեղծվածը գսեն։ Չէ, մեր Աստծույն ու մեր Փրկչին Հիսուս Քրիստոսին արդարությունով մենք արդարացանք իր սուրբ արյունով։ Իրեն լապարկ, այո, երրորդության Աստծույն մենք հավատանք։ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Մեր Աստծույն եւ Փրկչին Հիսուս Քրիստոսին։ Իր արդարությունով մենք արդարացանք։ Ինչպես քիչ առաջ ասի, իր արյունով մենք արդարացանք։ Իր արյան զորությունով մենք արդարացանք։ Եվ այդ պատվական հավատքը եկավ մեզ Հիսուս Քրիստոսի խաչի վրա իր արյունը տապելով եւ հարություն առնելով գսե մերավ մեր մեղքերուն համար եւ հարություն արավ մեզ արդարացնելու համար։ Հռոմեացիս 4-րդ գլուխ, մեզ արդարացնելու համար։ Եվ ահավասիկ այստեղ կտեսնենք, այո, արդարություն եղավ մեզի մեր Աստծուն եւ Փրկին Հիսուս Քրիստոսի ցերկով։ Ուրեմն համար 2 շնորհք եւ խաղաղություն ցեր վրա ավելնան։ Քանի որ գահավատացիք, քանի որ ընդունեցիք այդ հավատքը, ուրեմն ավելնա շնորհքը եւ խաղաղությունը։ Նայեցեք մեմ եւս Աստծո ու մեր Տիրոջը Հիսուսի գիտությունով։ Աստծո շնորհքով եւ Հիսուս Քրիստոսի կգաբե Հիսուս Քրիստոսի Աստված բարի հետ։ Մեմ եւս Հիսուսի աստվածությունը կտեսնենք այստեղ։ Անոնք որ դարբեր վարդապետություն ունեն, թե Հիսուսին Աստված չեն ընդուներ, թող նա խոնարհին Աստծո խոսքին առջև, թող չի գարտան իրենց կազմակերպություններ ու քիրքերը, այլ թող դառնան Աստծո խոսքին բարձությամբ եւ շատ շուտ պիտի հասկանան, թե ով է Հիսուս։ Եթե ուզեն լսել, եթե ուզեն ամբողջ սրտով, ինչպես քիչ առաջ կարդացինք Սաղմոս 85-ի մեջ, ամբողջ սրտով դառնալ Աստծո եւ ճշմարտությամբ, անպայման կգտնեն։ Հիսուսն է ճշմարտությունը։ Հալելույա։ Հիմա ուրեմն, երբ որ գսեց շնորհքը եւ խաղաղությունը ցեզ վրա ավելնա, միջոց կուտա Պետրոս։ Գիտեք ինչպես մեգում մեջ շնորհք կավելնա եւ խաղաղություն կավելնա, որչափ ավելի ճանչնա Հիսուսը։ Այստեղ գսե Հիսուսի գիտությունով, որքան գճանչնաս Հիսուսը, անչափ քու մեջ այդ խաղաղություն գլեցվի,
որչափ գճանչնաս Հիսուսը, անչափ քու մեջդ այստեղ շնորհ կլաս, շնորհալի մարդ կլաս, խաղաղասեր եւ խաղաղության մեջ լեցուն մարդ կլաս։ Հավատացյալներ կան, սիրելի քույր եղբայրներ, որոնք գրիվով գանցնեն իրենց օրերը, ամիսները եւ տարիները։ Պամպասանք, փողոք, այս մարդուն հետև են խոսիլ, մյուս մարդուն հետև են խոսիլ, միշտ կրիվ ունի մարդկանց հետ, ընտանիքին մեջ կրիվ գա, բարեկամության մեջ կրիվ գա, քենություններ կան, իրարանցում կա, հարց, ինչու արդյոք, կարելի է արդյոք հավատացյալը այսքան երկար գրիվի մեջ լա։ Կարելի է արդյոք հավատացյալ մարդը այսքան երկար փողոքի մեջ լա, պատերազմի մեջ լա մարդկանց հետ։ Ուր է Սուրբ Հոգին այդ մարդուն մեջ։ Չէ որ այդ մարդը Սուրբ Հոգին եթե ունի, չէ որ Սուրբ Հոգին խաղաղության հոգի է, չէ որ Սուրբ Հոգին շնորհքի հոգի է։ Ինչու այսքան հավատացյալներ շնորհքի բագաս ունին, մարդկանց հետ խոսելու, ընտանիքի մեջ, բարեկամության մեջ։ Չէ, այստեղ համար մեզ գսե շնորհքը եւ խաղաղությունը գավելնա մեր մեջ, որքան որ մենք Սուրբ Հիսուս Քրիստոսին գգիտնանք, գճանչնանք Սուրբ Հոգիի միջոցով։ Ես կրնամ ինալ մեղքի մեջ, դժբախտաբար։ Կարելի է որ ես խնդիր ունենամ, բարգանամ, այո, բայց եթե ես Հիսուսի գմոդենամ եւ որ ես ձուկ կձերեմ Տիրոջ առջեւ, դերը Սուրբ Հոգիով ինձ պիտի նորոգե, ինձ պիտի սորվեցնե, շնորհքս բարձրացնե, ներողության հոգին մեր մեջ բարձրացնե, խաղաղության մարդ լանք, Երանի այդ մարդիկ կսե, որ խաղաղասեր են, Երանի անոնց որ խաղաղասեր են։ Եվ այսօր կտեսնենք իբր թե հավատացյալներ, որ միայն կփամփասեն ուրիշին, իրենք քոյություն ունին թիմացինին փամփասելով։ Ուրեմն, ուզես խաղաղասերը լալ, ուզես շնորհքի մեջ լալ, քիչ ավելի խոնարհիր Հիսուսի առջև։ Մի քիչ ավելի ճանչիր Հիսուսը, սորվիր ով է Հիսուս։ Մոդեցիր Հիսուսի, գարտա Աստվածաշունչը։ Եվ այդ տվյալանցերը ես ցեզ գրնամ փաստել, որ այդ տվյալանցերը սուրբ գիրքեն լուրջ ունին։ Մի քանի համարներ գիտեն անոր վրա կգետրոնան, չեն գարտար, օրվա մեջ ազդու արչև չեն կար խոնարհությամբ, գարտալով, զղջումով, ասելով դեր Հիսուս, ինչպես որ ես դու, ես ալ այդպես ապրիմ այս աշխարհի մեջ, ինչպես դու թշնամիներուն խոսեցար, այնպես ալ ես սորվիմ խոսիր։ Այո, շնորհքը եւ խաղաղությունը գավելնա այն մարդուն, որ Հիսուսը գճանչնա։ Եվ գճանչնա եւ գուզե ճանչնալ ավելիով։ Մենք շնորհքով բրգված ենք, բայց շնորհքը պետք է ավելնա։ Հիսուս Քրիստոս եկավ խաղաղություն հրավ մեր մեջ, այո, իր արյունով գսե թշնամության բադը քանտեց եւ խաղաղություն տվավ մեզի, ամեն, այո, բայց այդ խաղաղությունը պետք է ավելնա, այդ շնորհքը պետք է ավելնա։ Հիմա Պետրոս ադոր մասին պիտի խոսի քիչ մվերջ։ Դու քեզ նայիր, չլա թե մեգում հետ խնդիրներու մեջ լաս։ Խաղաղությունդ եւ շնորհքը թող ավելնա մարդկանց հետ։ Մենք երբեմն գսենք մարդկանց գսենք այս մարդը շնորհք չունի։ Անշնորհք մարդ գսենք երբեմն։ Այո, գրնան գսել։ Շատ հավատացյալներ այսօր անշնորհք ցևով գխոսին, անշնորհք ցևով գվերապերվին մարդկանց հետ, անշնորհք ցևով գքայլեն մարդկանց հետ։ Թող դերը իր խաղաղությունը եւ շնորհքը ավելցնե մեր մեջ, բայց քաղտնիկը այստեղ է Հիսուսի ավելի ճանաչիր, ավելի ձունկ ծեր է Տիրոջ առջև։ Թույլ տուր որ Սուրբ Հոգին քեզ գերբարանափոխե Հիսուս Քրիստոսի պատկերին։ Հալելույա։ Այս կմաղթե մեր Պետրոս եղբայրը եւ ինչպես ամեն նամակներում մեջ ողջույնի խոսք է։ Նամակները կբացվին այս ողջույնի խոսքով եւ այս ողջույնի խոսքով նայեցեք արդեն մեծ վարդապետական գեդեր տեսանք այստեղ։ Հիմնական գեդեր տեսանք։ Հիսուսի աստվածությունը, Հիսուսի արյան զորությունը, հավասար լինելը իր արյան մեջ մեկը մյուսեն մեծը չէ եւ շնորհ խաղաղություն ավելնալու քաղտնիկը երկու համարի մեջ։ Եթե մեկը գարտա այս համարը եւ եթե չի կանգներ իր կյանքը նայելու եւ վերանայելու, ինքը սուրբ գիրքեն լուրջ ունի։ Եվ որ քիչ առաջ կսեի, որ գարտանք, սերդենք, փնտրենք, ճանչնանք Տիրոջ խոսքը, այս է համար առ համար։ Գանկնիլ տեսնել այդ համարը ինչու քրեց Պետրոսը։ Ինչ էր իր միտքը, ինչ հիշելով քրեց։ Եվ ես կուզեմ ցեզ այսպես օգնել, որ սորվին Տիրոջ խոսքը համար առ համար գարտալ։
Չեմ գիտեր եթե գոքնեմ քեզ այսպես, բայց իմ փափակն է, իմ մաղթանքն է, որ դու սուբկիր կարդալ սորվիս։ Ինչպես ամիսները արդեն մենք այս սերդողությունները գնենք։ Համար առ համար։ Տերը օրհնե եւ օգնե մեզ։ Համար 3։ Նայեցեք ինչ կսա այստեղ Պետրոս։ Ինչպես իր աստվածային զորությունը ցանկի եւ աստվածաբաշխության վերաբերյալ բոլոր բաները մեզի դվավ անոր գիտությունով, որ մեզ փառքով եւ առաքինությունով հրավիրեց։ Բեշարունակենք հետո։ Աստվածային զորությունը։ Որն է աստվածային զորությունը։ Աստվածային զորությունը այդ շնորհքն է, որ մեր մեջ կմտնի Սուրբ Հոգիով։ Բայց Սուրբ Հոգին զորություն չէ, Սուրբ Հոգին անձնավորություն է։ Այդ լավ հասկացեք։ Բայց Սուրբ Հոգին զորություն կտա ինձ եւ քեզ ապրելու այն շնորհքի հավատքին մեջ։ Ուրիշ բան չէ։ Սուրբ Հոգին կորձը մեր մեջ մեզ նմանցնելն է Տեր Հիսուս Քրիստոսի։ Սուրբ Հոգին կորձը այն չէ, որ մենք բարգևներ ունենանք եւ գամ մենք հրաշքներ ունենք։ Սուրբ Հոգի նախ եւ առաջ կորձը այդ է, որ մենք նմանենք Հիսուսի։ Եվ եթե Հիսուսի կնմանենք, անշուշտ բարգևները Հիսուսի շնորհքը մենք ալ պիտի ունենանք ծառայելու, օրհնելու եւ այլն եւ այլն։ Ուրեմն աստվածային զորությունը գսե աստվածաբաշխության եւ հոգեվոր կյանքի վերաբերյալ ինչ որ մեզի պետք է ամենը դվավ։ Ուրեմն գսե այստեղ այս համարը կոնե այս համարը մեզ գսե որ եթե մեկը իսկապես Հիսուս Քրիստոսը ընդունեց Սուրբ Հոգին եկավ իր մեջ։ Սուրբ Հոգին այդ մարդուն ամեն ինչ կուտա, որ այդ մարդը այդ կյանքը աստվածաբաշխությամբ ապրի։ Այդ կյանքը լիությամբ ապրի։ Ոչ մի բան բագաս չէ։ Լավ լսեցեք։ Շատեր գխնդրեն Աստծուն, որ իրենց բարգևներ դա։ Ես ցեզ գսեմ այդ աղոթքը մինեք։ Այլ ուրիշ տեսակ աղոթք գրեք։ Գիտեք ինչ։ Ասեք Սուրբ Հոգի դու լեցվիր իմ մեջ։ Դու իշխե իմ մեջ։ Եվ որ Սուրբ Հոգին գիշխե իմ մեջ, իր ներկայությունը ամեն ինչ պիտի տա ինձի, որ ես կարողանամ ապրիլ հոգևոր կատարյալ կյանք եւ իմ աստվածաբաշխությունս առաստված աղոթք պարապանություն եւ նաեւ աստվածաբաշխությունս էլ է Աստծո գործերը կատարելու մեջ լիովին պիտի կատարեմ։ Ինչու՞։ Քանի որ Սուրբ Հոգին է ընողը իմ մեջ, ոչ թե ես եմ ընողը։ Եվ այստեղ շատ հավատացյալներ շատ սխալ մեկնաբանություններու մեջ են։ Նայած որ եկեղեցին ինչ մեկնաբանություն գնե։ Բայց այստեղ կարևոր է։ Մեկադալ կարդամ աստվածային զորությունը։ Կյանքի եւ աստվածաբաշխության վերաբերյալ բոլոր բաները, լավ լսեցեք, բոլոր բաները մեզի դվավ Հիսուսի գիտությունով։ Եվ որ մենք Հիսուս ավելի գճանչնանք, եւ որ իր խոսքը ավելի կհասկանանք, եւ որ իր խաչելությունը եւ հարությունը քիչ ավելի կհասկանանք, գանտրատարնանք թե այս բոլորը ինչու կատարեց։ Կատարեց Սուրբ Հոգին ղրգելով։ Ուրեմն նպատակը Սուրբ Հոգին ղրգեց, որպեսզի մենք իր աստվածաբաշխության նոր կյանքը ապրենք այս աշխարհի մեջ։ Այն նոր կյանքը դվավ մեզ Սուրբ Հոգիով։ Եվ այդ նոր կյանքը ապրելու համար ոչ մի բան բագաս չգա մեզի։ Ինչու։ Քանի որ Սուրբ Հոգին բավարար է քեզ։ Որքան դեղնանք Սուրբ Հոգին, որքան Հիսուս Քրիստոսի կորձը եւ զինք հասկանանք, այնքան Սուրբ Հոգին պիտի ապրի մեր մեջ եւ մենք պիտի աստվածաբաշխության մեջ վարժվենք եւ մենք պիտի նոր կյանքի օրհնությունները վարժվենք։ Նոր կյանքը ասել է աստվածային կյանքը։ Աստվածային սկզբունքը, երկնային սկզբունքը, քիչ առաջ ասի շնորհքի կյանքը, խաղաղության կյանքը։ Ուրեմն մեկը շնորհք եւ խաղաղություն ապրելու համար ոչ մի բանի բագաշ չունի, եթե Սուրբ Հոգին ունի։ Անորմար եթե դու վերստին ծնում չունիս, դու ոչ շնորհքով մարդ կրնաս լալ, ոչ ալ խաղաղության մարդ կրնաս լալ, ոչ ալ մարդավարի մարդ կրնաս լալ։ Բայց որ Սուրբ Հոգին գուքա մեզ շնորհքի կդանի, խաղաղության կդանի եւ մեզ գոքնե, գոժդե իր ներկայությամբ, իր զորությամբ, որ մենք բոլորովին
նոր կյանքը եւ աստվածաբաշխության կյանքը ապրենք։ Հալելույա։ Այս համարը գրնամսել ռումպ է մեր հոգևոր կյանքի մեջ։ Ոչ մի բան բագաշ չէ քեզի եթե Սուրբ Ոգին ունիս, ոչ մի բան բագաշ չէ որ դու ապրիս նոր կյանքի բոլոր աստվածաբաշխության զորությամբ։ Ոչ մի բան բագաշ չէ։ Հիմա հարց։ Դա հավատաս թե չէ։ Ամեն ինչ այդտեղ են սկսի։ Մեզ գսե փառքով առաքինությունով հրավիրեց, որմով ամենամեծ եւ բադվական խոստումներ դրված են մեզի, որբեսի ասոնցմով աստվածային բնությանը հաղորդագից ըլլանք աշխարհի ցանկություններեն մեկ կողմ կաշված։ Աստված խոստում տվավ 5 դագարանեն, որ գսե ես իմ Սուրբ Ոգիս պիտի ուղարկեմ իրենց մեջ պիտի բնագի եւ ամեն մեկս իմ ծառաներս պիտի լան եւ այլն այդ մեծ խոսքերը, խոստումները որ տվավ։ Գսե այս խոստումը գադարվեցավ։ Բադվական խոստումները եկան մեզի, երբ որ եկան մեզի, որբեսի մենք աստվածային բարեբաշխությամբ, ավելի աստվածաբաշխությամբ հաղորդակից ըլլանք, որուն հաղորդակից Հիսուս Քրիստոսի։ Հիսուսի գիտությունով Հիսուսի հետ մեկ ըլլանք։ Եվ Սուրբ Ոգին եկավ, որբեսի մենք այդ մեկ ըլլալու ոչ մի արգելք չլա, նույնիսկ քո մեղքը արգելք պիտի չլա, երբ Սուրբ Ոգին դեղ գուտաս, դերը քեզ գարաչնորտե այդ զորությունով գահալեցնե քո մեղքերդ, որբեսի դու հաղորդակից ըլլաս։ Այս խոստումն էր, որ գդարվեցավ 5 դագարանի մեջ, այս խոստումը, որ եղավ 5 դագարանի մեջ ներողություն, գդարվեցավ նոր ուխտին մեջ Հիսուսի արյունով։ Հիսուսի արյունը գհիշեցնեմ Մովսեսի թափած կարան արյունը։ Մովսես, երբ Աստծո պատվիրանքները եկավ 10 պատվիրանքները, ուխտ ըրավ իր ժողովրդին հետ, Կարնուգի արյունը արավ, սրսկեց այդ օրենքներուն վրա, պատվիրանքներուն վրա, եւ ասավ այս ուխտ է, որ մենք կգադարենք Աստծո հետ եւ Աստվածալ մեր հետ։ Նույն բանը գադարվեցավ նոր ուխտ, նոր գդագարան։ Հիսուս իր արյունով ուխտ ըրավ Աստծո հետ եւ մեզ հետ, որբեսի մենք կարողանանք Աստծո հետ ուխտի մեջ լալ եւ Աստված մեր հետ ուխտի մեջ, որբեսի այլևս Աստված մեր մեջ, մենք իր մեջ, այս աշխարհի մեջ աստվածային բոլոր ինչ որ այստեղ գսե աստվածաբաշխությունը եւ նոր կյանքը կարողանանք ապրիլ իր զորությամբ, որ մեզ տվավ։ Այս խոստումն էր, համար 4 խոստումն էր, եւ մեզի ոչ մի բան բագաշ չէ այս բանը կատարելու։ Եվ որ գտեսնենք հավատացյալներ 35 գաղ, եւ որ գտեսնենք հավատացյալներ մտահոգված, ինչպես քիչ արդյոք գպամպասեն եւ գխոսին, յետևեն առաջեն խնդիրներ կստեղծեն, գսես այս մարդուն Սուրբ Ոգին ուր է։ Քանի որ եթե Սուրբ Ոգին գա, պետք է որ Սուրբ Ոգին այս մարդուն այնքան լեցուցած ըլլա, որ այս մարդը աստվածաբաշխության մեջ, խոստումներու մեջ, նոր կյանքի ուրախության մեջ ապրի։ Ինչ պակաս է այս մարդուն։ Հիսուսի գիտությունը, աղոթքի կյանքը, Սուրբ Ոգի տեղ տալու կյանքը։ Քանիներս այս կետերու վրա դերևս գիտենք հիմա ինչ որ գսեմ, բայց մենք չենք ապրիր։ Գսենք նորմալ է, մարդ ենք, ինգանք, դգարենք։ Ոչ։ Սիրելի քուրիախտաների արիտ պիտի չտանք, որ մենք այդ խոսքը ասենք։ Մեզ ոչ մեկ բան բագաշ չէ։ Ամեն ինչ դրված է, որ մենք աստվածաբաշխության մեջ հաղորդագից ըլլանք Հիսուս Քրիստոսի։ Նայեցեք առաջին Կորինթացիս համար 1 գլուխ 1 համար 9 Հավատարիմ Աստված, որով գանչվեցաք հաղորդագից ըլլալու իր որդիին մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Աստված գանչեց, որ հաղորդագից ըլլանք Սուրբ Ոգի զորությամբ։ Հաղորդագից երբ կլանք Հիսուսի հետ, այն ժամանակ Հիսուսը գաբրինք այս աշխարհի մեջ։ Եվ որ մեկը հաղորդագից չէ, նորմալ է որ միշտ խնդիրներ լա։
Միշտ այդ մարդը փնավորության քիծի մեջ խնդիրներ ունենա։ Եվ որ հաղորդագիծ չէ դեր Հիսուս Քրիստոսի հետ, այդ մարդը միշտ խնդիրներու մեջ է մարդկանց հետ։ Սիրելի քույր եղբայրներ, լավ լսեցեք։ Ուր է Սուրբ Հոգին մեր մեջ։ Պետրոս հավատացյալներու գսե, ես ալ հավատացյալներու, չեմ գիտե թե ինձ հետևորդ գա, որ թեր հավատքի մեջ չեն, ասեմ քեզ, ապաշխարե, շատ շուտ Հիսուսը ընդունիր Սուրբ Հոգին ստացիր։ Շատ շուտ։ Անոնք որ հավատացյալ են եւ գսեմ մենք Սուրբ Հոգին ունենք եւ այլն, լավ նայր։ Հաղորդագիծը լալը պիտի երևնա։ Քո մեջի խաղաղությունը շնորհքի մարդ լալը պիտի երևնա, որ դու ունիս կամ չունիս։ Հռոմայեցիս, երբ որ գարտանք Հռոմայեցիս 8-րդ գլուխ համար 32 գսե, ան որ իր որդին չխնայեց, հաբա մեր ամենուն համար մատնեց ծանիգա, ալ ինչպիսի անոր հետ բոլոր բաները մեզի չի վարկեվել։ Սերգուզե որ Հիսուս Քրիստոս մերավ մեր համար։ Հիմա որ մենք ընդունեցինք Հիսուսի մեռնիլը եւ հարությունը մեր համար, մենք ամեն ինչ նաեւ կընդունենք, բոլոր բարգեւները նաեւ մեզ համար են։ Մեզ ոչ մի բան բագաշ չէ, գսե Բողոս Արաքյալը, Պետրոս Արաքյալը։ Գողոսացիս 2:10 նայեցեք մեզ ինչ կսե։ Եվ դուք ալ Հիսուսով լեցված եք, որ գլուխն է բոլոր իշխանության եւ պետության, լեցված բարին մեջ բագաս բար չգա։ Եվ որ գսե լեցված եք, ըսել չէ բագասություն գա, լեցված եք, անորմով լեցված եք, խոստումներ դրված են մեզի բոլոր աստվածաբաշխության եւ նոր կյանքի վերաբերյալ բամը բագաշ չէ, բոլորը տրված է Հիսուս Քրիստոսի արդարությունով։ Ինք մերավ հարությունարա, որ այս բոլորը մենք ապրենք, որչափ Քրիստոսի մեջ կմտնես, որչափ կաղոթես, որչափ Սուրբ Հոգիով գլեցվիս, այնքան այս բաները պիտի ապրիս։ Եվ եթե չես ապրիր, ասել է աղոթքի բագաս ունիս։ Եթե չես ապրիր, զղջումի բագաս ունիս։ Եթե չես ապրիր, քիդության բագաս ունիս։ Դերևս այս բանը առաջին անգամ գլսես, հիմա ինչ որ գսեմ, ուրեմն վստահիր ադոր, նվիրվիր այս խոսքին, բաց սիրտդ, մի խնդրեր այդ բանը, որ արդեն ունիս, այլ ապրիր հավատքով, քանի որ Սուրբ Հոգին եթե ունիս, ամեն ինչ ունիս։ Հալելույա։ Գրնագսել ամեն հալելույա, անոնք որ Facebook-ով գեհդևին, այս է ճշմարիտ խաղաղությունը, որ մեզ գլեցնե։ Չեմ ասել, որ հավատացյալը մեղքի մեջ չմտներ, դժբախտաբար գինանք, բայց ինչպես կելնենք, քանի որ Սուրբ Հոգին մեր մեջ գարթնա։ Դեղ գուտանք, ներողություն գսենք, խոնարհին Տիրոջ առջև, զղջում հոգով ու կանք եւ դերը գարթնա, եւ որ Սուրբ Հոգին դեղ գառնե, եւ որ Սուրբ Հոգին գլեցնե քեզ, եւ որ Սուրբ Հոգին գառնե այդ կշրջաբադե քո էությունը, անժամանտ կսկսես ապրելու այդ նոր կյանքը, այդ կյանքը, որ դերը իր արյունով քնեց, որովհետեւ դու ապրիս։ Հիսուս չմերավ խաչին վրա, որ մենք գրոնականները լանք, որ մենք վախնանք, որ մենք դգարանանք, որ մենք թույլ ապրենք։ Հիսուս խաչվավ, որ ինչպես այստեղ գսե, ոչ մի բան բագաշ չլա մեզի աստվածաբաշխության եւ այս նոր կյանքի օրհնությանը։ Նեղության մեջ, ցավի մեջ, դժգարության մեջ, հալածանքի մեջ, ինչ որ գուզես։ Այս մարդիկը, որոնց կգրե Պետրոս Արաքյալը, հանկիստ չէին ապրել, հա։ Հալածանքի մեջ էին անցալ անգամսին, կհալածվին, կդարաբին, կճարճարվին։ Հիսուսի համար, բայց կսեց ցեզի բամը բագաշ չէ, շարունակեցեք, բամը բագաշ չէ ցեզի։ Հալելույա։ Ամեն։ Հաղորդակցինք, այս բոլորը որպես մենք հաղորդակցինք, աշխարհից ցանուտենեն հարաճ եկած աբագանուտենեն փախչելով, ահա վասիկ բամը, նորեն բանարի, ինչպես կրնամ հաղորդակցվել Հիսուսի հետ, եւ որ աշխարհի ցանկություններուն շատ չեմ հետևիր։ Այսօր հավատացյալները ճագերդյալ գուզեմ աշխարհի պես ապրիլ եւ Հիսուսի բոլոր զորությունը ապրիլ։ Չի կրնարըլալ։ Հաղորդակցվիր Հիսուսի հետ, ասել է, որ շատ մպան այս աշխարհեն պիտի հրաժարիս։ Այս աշխարհի հարստությունը, այս աշխարհի ցանկությունները, եթե դու բռնես, երևեն երթաս, դու Հիսուս հետ չես կրնար հաղորդակցվիր։ Մեկ խոսքով այդ նոր կյանքի աստվածապաշտության զորության մեջ չես ապրիր։ Հա, հավատացյալ ես, գիրագի օրվա, երբեմները հավատացյալ ես, երբեմները հալելույա գսես, երբեմները ամեն գսես, բայց դու քո մեջը թերգա փապակ եւ ցանկություն աշխարհի հետ տապված, աշխարհի ցանկություն, հարստություն, հաջողություն, այս եւ այն ինչ որ քեզ գսեն, ինչ որ այսպես պետք է լա, մարդկային, ազգային եւ այլն, այսպես պետք է լինենք, այդպես պետք է լինենք, հբարդություն, քորոզություն, ես
այս բոլորը քեզ կգաբեն, դու չես կրնար հաղորդակցվել Հիսուսի հետ։ Ուրեմն այս բառերը մի փախչիս, որ հաղորդակցվիս Հիսուսի հետ, եւ երբ որ հաղորդակցվիս, անժամանակ աստվածապաշտության բոլոր օրտությունները եւ օծությունները կթափի քո վրա։ Քո բաժինն է փախչվել։ Ազո բաժինն է քեզ լեցնել։ Բայց քո բաժինը փախչիլն է։ Մենք ունենք բաժինն է։ Մեր բաժինը կա։ Ամեն ինչ ազո վրա չես կնամնել։ Ամեն ինչ ազդով վրա չես կնանել, դու բաժին ունեցնելիք, դու ինք աստեղ գսե, ծեզի ոչ մեկ բան բագաս չէ։ Ուրեմն Աստված ամեն ինչ կատարեց։ Իր գողմեն բագաս բան չի գա, որ դու այսօր հաղթական հավատացյալ ապրիս։ Լավ լսի, իր գողմեն ամեն ինչ կատարած է, բագաս բան չի գա իր գողմեն։ Ուր է բագասը։ Քո մեջ։ Աշխարհի ցանկություն, մտահոգություն, երեխաներու յետևեն վազել, կորձ, դրամ, այս բանը հաղորդակցվելու ժամանակ չունիս։ Հիսուս Քրիստոսի զորության հետ հաղորդակցվելու ժամանակ չկա։ Աստծո խոսքը գարտալու ժամանակ չկա, սիրելու ժամանակ չկա, եկեղեցի քուր եղբայրն միապանվելու աղոթելու ժամանակ չկա։ Ինչպես կուզես որ ներողություն, ինչպես կուզես որ Սուրբ Հոգին լեցնե քեզ։ Հա? Ինչպես կուզես Սուրբ Հոգին լեցնե քեզ, եթե հաղորդակցվելու ժամանակ չես տար։ Աշխարհը ավելի դեղ գարնե քո մեջ, քան թե Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցվելու։ Ուրեմն դու մտածե։ Մենք ունենք բաժիններ, մեր բաժինը։ Եվ հիմա Պետրոս մեր բաժիններու մասին պիտի խոսի համար 5-ն սկսյալ։ Եվ գսե այս բանին համար, որ բանին համար, որ դուք լեցվիք Սուրբ Հոգի զորությամբ, աստվածապաշտությամբ, նոր կյանքի զորությամբ, ամեն բարգևները, օրտությունները Սուրբ Հոգին ծեր մեջ ապրի։ Այս բանին համար ծեր չանկերը դրած, գարտամ, բոլոր չանկերը դրած, ծեր հավատքին վրա ավելցուցեք 7 բան բիդեսը հիմա։ Դուք հավատ կունիք, որ Հիսուս մերավ եւ հարություն արած էր համար։ Դուք հավատ կունիք, որ Հիսուս ներեց ծեր մեղքերը, շատ լավ։ Դուք հանձնվեցաք Հիսուսի, ապաշխարեցիք, շատ լավ։ Մգրդվեցաք, շատ լավ։ Նվիրվեցաք, շատ լավ։ Եկեղեցի երթաք, շատ լավ։ Շատ լավ բան այս բոլորը։ Հավատ կունիք։ Հիմա ինչու այդ հավատքը ռումբի պես չի բայդիր։ Ինչու լացկան ես, մուրացկան ես, դխուր ես, երեսդ կախ ես, ինչու փամփասանքներ, ինչու թշկողություններ, ինչու։ Քանի որ հավատքիդ վրա ավելցնելիք բաները պետք է, որ դու միտենես։ Ծեր չանկերը տրեք հավատքին վրա։ Հավատքը Աստված գուտա։ Հիսուս Քրիստոսի բոլոր օրտությունները ինքը կատարեց։ Հիմա դերը վերջագետ դրավ։ Ընելիք բան չունի քեզ համար։ Մենք երբեմն սիրելի քուր եղբայրներ Աստուծմե գխնդրենք, որ մեր կյանքը փոխե, մեզ այսն է, մեզ օրտն է, մեզ ները, մեզ զորացն է։ Ես ցեզ ասեմ, չէ։ Ինք ըրավ այս 3-ն 5 համարներուն մեջ մեմը եւս այդ փաստը գա, որ ինք կատարեց ամեն ինչ։ Բայց ինչու ես չեմ ապրիր։ Ինչու ճշմարիտ քրիստոնյա Քրիստոսով լեցված Սուրբ Հոգիով լեցված չեմ ապրիր։ Քանի որ ես կամ բաներ չեմ աներ իմ չանկերս։ Հաղորդակցվելու նպատակ կա։ Եթե ես հաղորդակցվելու չանք չեմ աներ, ես ինչ սպասեմ Տիրոջ մե։ Ուրեմն մեր հավատքին վրա գսե Պետրոս եւ այս բաներուն համար բոլոր չանկերը դրած, ուրեմն բոլոր չանկերը սա մեր մաքսիմումը ժողովուրդ։ Եվ շատ միշտ կսեմ աշխապ դարիներու փորձառությունս չեմ ասել շատ երկար դարիներու փորձառություն եմ, բայց 35 տարվա փորձառությունն եմ։ Քիչ է, շատ չէ, բայց այս 35 տարվան հետ ես շատ կտեսնեմ հավատացյալներ, որ իրենք չանկեր գնեն, բայց երբեմները չանկեր գնեն, երբ իրենց հարմար է, չանկեր գնեն, երբ ասենք թե գերտան եկեղեցի ասենք գաստվին բանեմը եւ գսեն այս շաբաթ ես բիդի չանկնեմ, բիդի ծոմամահություն ունեմ, բիդի նվիրվիմ Տիրոջը, Տիրոջ խոսք ավելի բիդի արտամ, ուրախ եմ, բայց մեկ շաբաթ հետո վերջացավ, քանի որ աշխարհը շատ տեղ գարնե իրենց կյանքին մեջ։ Պետրոս կսե ծեր բոլոր չանկերը դրած, բոլոր չանկերը, ամբողջովին, կատարյալ նվիրումով, ծեր չանկերը կատարեք, քաղդիկ կա այստեղ, չեմ գիտեր, եթե գոքնեց ես ինչ որ գսեմ,
Չեմ գիտեր թե գահասնի ձեր սրդին ինչ որ գսեմ։ Ձեզ չեմ տեսներ սիրելի եղբայրներ։ Եկեղեցի մեջ չենք որ ձեր արդահայտություններեն հասկանամ մեկ երկու բան։ Չես չեմ տեսներ, բայց խոսք այստեղ է։ Բոլոր ճանկերը չեսներ։ Եվ գսես ինչու ես տգարեմ, ինչու ես այսպես եմ, ինչու ես այնպես եմ։ Վերստին ծնված հավատացյալը Սուրբ Օքի բոլոր աստվածապաշտության եւ նոր կյանքի մեջ պիտի ապրի։ Իր մեջ պիտի փխի օրհնություններ, պարգևներ, բդուղներ Քրիստոսի։ Այս խոստումը դրվեցավ եւ կատարվեցավ Հիսուս խաչելով ասոր համար։ Բայց ինչու մենք չենք ապրիր։ Քանի որ մենք Քրիստոսի գիտությունը հաղորդագից չենք եւ մեր չանկերը չեն գներ հաղորդագից ըլլալու։ Մեր բոլոր չանկերը չեն գներ։ Ուրեմն բոլոր չանկերը դրեք կսե ձեր հավատքին վրա ավելցուցեք առաքինությունը։ Առաքինություն։ Առաքինությունը սել է իմաստալից շնորհքով դրսևորվիլ։ Հավատք ունիս շատ լավ։ Բայց հիմա չանք ըրե, որ դու լավ ձևով դրսևորվիս։ Շնորհալի մարդ լաս։ Քիչ առաջ ասինք, հաղորդագից մի դլաս Հիսուսի, որ շնորհքը խաղաղությունը կա քո մեջ, բայց չանք ունի սներիք։ Հավատքիդ վրա ավելցուր առաքինությունը, քո խոսելը, քո հարկանքը, մարդկանց հանդեպ, նայեցեք ժողովուրդ, Աստծո հանդեպ հավատքը գերևնա մեր մարդկանց հետ հարաբերություններ են։ Շատ բարձ կսեմ ցեզի։ Ուրեմն քո հավատքիդ վրա ավելցուր ճանկրե առաքինությունը։ Նույնիսկ Հիսուսը ասավ ինչ կսեն իմ համար։ Նա հարց տուր, քեզ համար ինչ կսեն։ Պամպասողներու մասին մի խոսենք, պամպասողներ միշտ վատ բան բիլսեն քեզի։ Բայց այդ մարդիկը որ անգերձ են, դիրոջ մեջ են, հավատարիմ են, օբյեկտիվ են, նեյտրալ են, այդ մարդիկ ինչ կսեն քո համար։ Հավատքիդ վրա առաքինությունը ավելցուր։ Առաքինի եղիր։ Շնորհքով։ Քո խոսածդ, քո դրսևորումդ, քո որոշումներդ, քո ընդրություններդ։ Չանկրե ասոր վրա։ Առաքինության վրա գսե ավելցուցեք գիտությունը։ Գիտություն նախ Աստված ճանչնալու, բայց նաև գիտություն մարդը ճանչնալու։ Քուր եղբայրներ քանի անգամ գրի վրացես մարդու հետ, առանց իմանալու թե այդ մարդը ինչ կմտածեր, ինչ կսեր, ինչ ըսավ։ Առանց լսելու գրիվներ գնենք։ Չէ, չանկրե, գիտություն ավելցնելու։ Հասկացիր ինչ կմտահի, հասկացիր ինչ կմտածի այդ մարդը։ Եվ այդ գիտությունը նաև չանկրե հասկանալու դերը ինչ կսորվի։ Այստեղ նորեն գիտությունը ասել է սորվիլ։ Սորվիր։ Հավատքը այնպես բան չէ որ ստատիկ կսեն նույնանման։ Հավատքը սորվելու հետ կապ ունի, ավելնալու հետ կապ ունի։ Գիտություն ունեցիր, սորվիր Աստծո խոսքը։ Սորվի նաև մարդը, հասկացիր, ջանցիր մարդը հարաբերություններու մեջ։ Հավատքի վրա ավելցուր այս բանը։ Սիրելի քույր եղբայրներ, կարևոր է որ իսկապես սորվինք այս բաները։ Աշակերտը լալը այս է, Սուրբ Օքի գրագ ունենալը այս է։ Սուրբ Օքին լավ լսեցեք, շատեր Սուրբ Օքի ունեցողի չունեցողը լեզուներ խոսելու հետ կհամեմատեն։ Ես բացարձակապես այդպես չեմ համեմատել։ Ես այս բդուղներեն կտեսնեմ։ Մարդը խոսիլ գիտե, շնորհքի մեջ է, առաքինի է, դիրոջ խոսքից լուր ունի, մարդու հետ հարաբերություն գիտե ունենալ, այստեղ են գերևնա, Սուրբ Օքի գա կամ չի գա։ Շարունակենք, այս կսե չանք պիտի անես, ասել է որ ավտոմատիկ չէ, ասել է որ այդպես ինքնաբերաբար չի կար այս բանը, բոլոր չանքերդ պիտի անես։ Սիրելի քույր եղբայրներ, մենք այս աշխարհի մեջ Քրիստոսի նմանվելու չանք ունենք գնելիք։ Նստելով եկեղեցի երթալ մի հատ քարոզ լսելով չէ։ Մարդիկ կնստին տունը ժամերով քարոզ կլսեն։ Այս այն հովիվին, բայց այդ մարդիկը խնդիր ունեն զավակներու հետ, խնդիր ունեն ամուսնին հետ, խնդիր ունեն եկեղեցիներու հետ, իրենց հովիվներու հետ խնդիր ունեն, բայց մարդիկ քարոզներ կլսեն։ Ինչ օգուտ այդ քարոզը, եթե դու այդ քարոզի մեջ առաքինություն պիտի չսորվիս։ Գիտություն պիտի չսորվիս։ Շարունակենք։ Գիտության վրա գսե ժուժգալությունը ավելցուր։ Ժուժգալությունը ավելցուր։ Այո, եւ որթուն գիտությունը գունենաս, հարգանաս մի քիչ գահանթարդիս։ Ժուժգալությունը այն է, որ դու քու գարձածդ մի անգամ չի դրսևորես։ Առաքինության վրա
Գիտություն, գիտության վրա ժուժգալություն, եւ որ մեկը գիտության վրա ժուժգալություն գավելցնի, կհանդարտի, հասկնա, լուր կմնա, իր ամբողջ ըսկացումները մի անգամ են դուրս չի դար, իր բնավորության գիծերը կփոխվի, երբեմն բամը կխոսին, կսենք, խոսեցա գներես, այդպես փերանես ելավ, չէ, չանկրե որ ժուժգալը լաս, չանկրե որ շիդակ խոսիս, չանկրե որ շիդակ սիրես, շիդակ համբերես, շիդակ դիմավորես մարդկանց, ժուժգալ եղիր քո վրա, քո ցանկություններ ունեդվեն մի վազեր, քո ծրագիրներ ունեդվեն մի վազեր, քո որոշումներ ունեդվեն մի վազեր, մարդիկ որ քեզ գսեն այս բանը ըրե մի անգամ մի աներ, նստիր, ժուժգալ եղիր, ասե չէ, այս բանը չի համընկնիր ազդու խոսքին հետ, ես քեզ գսեմ ոչ, այսպես պիտի խոսենք, երբեմն դուրսի մարդիկները գուղեն մեր հավատքի կյանքը կամ մեր ընտանեկան կյանքը, այնքան երբեմն ուրիշներու մասին կմտածես, որ քու ընտանիքիդ մասին չես մտածեր, այնքան բաներ երբեմն մենք կնենք, որ մարդիկ վատ չխոսին մեր մասին, ոչ, ժուժգալ եղիր, դու ճշմարտությունը ըրե, ինչ խոսին, թող խոսին, այս Սուրբ Հոգի ներկործություն է ժողովուրդ։ Հոգևոր է այս բանը, որ Սուրբ Հոգին գնե։ Հավատքիդ վրա առաքինություն, առաքինության վրա գիտություն, գիտության վրա ժուժգալություն, ժուժգալության վրա գսե հարադևություն, համբերություն կամ հարադևություն։ Որն է այս հարադևությունը։ Քիչ առաջ ասի, մեր այդտեղի քույր եղբայրները Եվ որ Պետրոս կգրե իրենց հալածանքի մեջ էին, կդարաբեին, կչարչարվեին, Պետրոս կսե չանկրեք, հարադևեք, խնդիր չէ, հայեցին ցեզ, ամպաստանեցին ցեզ, անարդարություն արեցին ցեզ, հարադևեք մնալ դիրոջ խոսքին մեջ, հարադևեք մնալ ժուժգալության, գիտության, առաքինության մեջ, չարը չարով չպատասխանես, հարադևե մնալ խաղաղության մեջ, հարադևե մնալ շնորհքի մարդ եղիր, հարադևե ժուժգալություն ունեցիր, չանկրե քո վրա, Սուրբ Հոգին ունի, Սուրբ Հոգին նայիր, հարադևե, չնայիս քեզ ինչ կսեն, այլ նայիր Սուրբ Հոգին ինչ կսե քեզ համար։ Գիտության վրա ժուժգալություն, ժուժգալության վրա համբերություն, հարադևություն, համբերության վրա աստվածաբաշխություն, ասել է որ դու որչափ չանք պիտի անես սուրբ գիրք կարդալու, աղոտ կնելու, պարապանության մեջ վարժվելու, որչափ չանք պիտի անես եկեղեցի մեջ ապրելու, չանք պիտի անես Աստծո հետ հաղորդակցվելու, այսինքն քո բաժինն է։ Նայեցեք, առաքինությունը, գիտությունը, ժուժգալությունը, համբերությունը, այս բոլորը մեզ գոքն է, որ մենք աստվածաբաշտ մարդ լինենք։ Մարդկանց հետ հարաբերությունը գոքն է, որ Աստծո հետ մաքուր հարաբերություն ունենանք։ Չէ, մենք չենք կապեր բնականաբար այս բառերը իրարու, բայց Պետրոս լավ կապեց։ Քանի որ աստվածաբաշտությունը չես կրնար ունենալ, եթե դու խնդիր ունիս ժուժգալության, խնդիր ունիս առաքինության մարդկանց հետ, եթե դու խնդիր ունիս մարդկանց հետ խոսելու, դրսևորվելու, դու աստվածաբաշտության հետ պրոբլեմ ունիս։ Գաբունի, չանք պիտենես։ Իսկ աստվածաբաշտության հետ կսե ավելցուցեք եղբայրասիրությունը, այս եկեղեցական հարաբերություններն է, որչափ Աստծո հետ դու աստվածաբաշտության մեջ չանք կնես, այնքան քրոջ եղբորդ հետ պիտի անես։ Այսօր մարդիկներ կան, սիրելի քույր եղբայրներ, մանուկի նման, բզդիկ բանեն գներվին եկեղեցի չեն կար։ Բզդիկ բանեն գներվին մարդու հետ էլ չեն խոսիր։ Այդ քրոջ եղբոր հետ, որոնք հաղորդություն կառնեն իրար հետ, ժամանակ կանցնեն, գսեն ամեն, հալելույա եւ այլն, այդ մարդկանց հետ բզդիկ բանեն գներվին եւ այլևս չեն խոսիր։ Գզարմանաս կսես այդ մարդը որ հոգիով գարաշնորթվի։ Որ հոգիով։ Սուրբ Հոգին ունեցողը իսկական այս բաներում մեջ գմեզնա։ Սուրբ Հոգին ունեցողը այս բաներում մեջ չանք կնե։ Եղբայրասիրություն եկեղեցիի մեջ եւ հետո գս եղբայրասիրության վրա ավելցուցեք սեր։ Սերը այս ընդհանուր մարդկանց։ Սերը ինքնություն է։ Սերը ապրելակերպ է։ Շատեր գսեն պետք է սեր ունենանք, պետք է սեր ունենանք, նախտուն ունեցիր։ Նախտուն ցույց տուր քո եկեղեցիիդ մեջ նախ։ Քո եկեղեցիիդ մեջ ցույց տուր քո սերը։ Հետո կմտածենք հարևանության հետ ինչպես կսիրես։ Մարդիկ եկեղեցի մեջ խնդրեմ ունին։ Դուրս կելեն սեր կկարողեն։ Ուրեմն նախ եկեղեցիիդ մեջ դու քո սերը ցույց տուր։ Առաքինությունը, գիտությունը, ճուժգալությունը, հարադևությունը, եղբայրասիրությունը ցույց տուր։ Հետո խոսենք
ընդհանուր սիրո մասին։ Ուրեմն սիրելի քույր եղբայրներ, այս բոլորը գսե չանք պիտի անեք։ Համարութը քանի որ այս բաները ծեր վրա կգտնվին ու գաջին բարապ ու անբդուղ չեք ըներցез մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճանչնալու մեջ։ Հիսուս ճանչնալու մեջ այս բաներու մեջ պիտի այս բաներու մեջ չանք պիտի անես որ աջին։ Որ չափ կմեզնաս այս 7 գեդերու մեջ, այնքան Հիսուսը կճանչնաս։ Մտածի այսօր մասին։ Որքան կմեզնաս այս 7 գեդերու մեջ, այնքան Հիսուսը կճանչնաս։ Քանի որ հավատքդ պիտի աճի, հավատքդ պիտի աճի, երանի այսօր մեր հավատացյալները այս բանը լսեին, յուրացնեին եւ ապրեին, երանի։ Նույնիսկ Պետրոս քիչ հետո պիտի ասե, նույնիսկ ինքը գզարմանա, որ այսքան խոսակցություններ են հետո դեր հավատացյալները չեն մեծնար։ 2000 տարի կքարոզենք։ Գիտեք 2000 տարի մեջ եկեղեցին ինչ զորավոր պետք է լա։ Հիմա երբ որ գերտանք դարբեր եկեղեցիներու մեջ, միշտ այդտեղ խնդիրներ։ Մարդը կարծեք դեր չէ մերած հավատացյալներու կյանքի մեջ։ Պիտի աշխատենք։ Հիսուս ադոր համար մերավ, որ ես մեռնիմ իմ անձին։ Բայց որոնքով որ այս բաները չգան, անիգա գույր է, գարջադես է եւ մորցերը իր առաջվան մեղքերեն մաքրվիլը մեկ խոսքով անհավատ է։ Եթե աճ չգա այս 7 գեդերուն մեջ, դու դեր փրկված չես։ Քեզ ասել են որ դու հավատքդ քու մեղքերդ ներված է, բայց դու այդպես չես ապրիր։ Ասել է որ ներված չեն։ Քեզ ասվել է բամը դու այդպես կհավատաս, բայց դու դեր մեղքի մեջ ես։ Քանի որ հավատքիդ վրա չես ավելցներ այս 7 գեդերը։ Անոնք որ չգա գսե գարջադես է, գույր է, մորցեր է առաջվան իր մեղքերու մաքրվիլը։ Գույր, մորացկոտ, բայց այսպես չի հավատացյալը։ Հավատացյալը իրեն ոչ մի բան բագած չէ, շնորհքի եւ խաղաղության մեջ։ Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցվելու ոչ մի բան բագած չէ։ Հիսուսի գործերը կատարելու ոչ մի բան բագած չէ։ Դու այդպես ես։ Ուրեմն չանք դրե։ Ինչպես որ այս համարները լսեն։ Այսօր համար եղբայրներ համար 10 ավելի չանք ըրեք, որ ձեր գոչումը եւ ընդրությունը հաստատեք, բացզի այս ընելով բնավ պիտի չինակ։ Քանզի ասյով ցեզի արադորեն ասանգով ցեզի արադորեն իրավունք պիտի շահվի շնորհվի մեր Տեր ու Հիսուս մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին հավիտենական թագավորությունը մտնել։ Ինչպես պիտի մտնես թագավորության մեջ, այսպիսով ինչով չանք ընելով։ Չանք ըրեք, երկու անգամ գսե, չանք ըրեք, որ ձեր գոչումը եւ ընդրությունը հաստատեք, ինչպես Պետրոս եղբայր 7 գետեր ավելցուր քո հավատքիդ մեջ։ Հավատքով որ դու Հիսուս Քրիստոսի արյունով փրկված ես, փառք դուր Տիրոջը եւ մդիր եւ ապրիր խաղաղության եւ շնորհքի մեջ այս 7 գետերուն այստեղ են պիտի երևնա որ դու փրկված ես եւ եթե փրկված ես անշուշտ պիտի մտնես Տիրոջ թագավորության մեջ իսկ եթե ոչ այս քո ծևերեն այս քո դրսևորումներեն պիտի երևնա որ դու փրկված չես եւ այդպես պիտի չմտնես Տիրոջ թագավորության մեջ ահավասիկ մեզի սիրելի քույր եղբայրներ փորձաշրջան որ դու քեզ քննես հիմա որ դու քեզ այս շաբաթ միջև քալչորեք շաբթի քննես այս բանը գարտացեք մի 1000 անգամ եւ նայեցեք ուր ենք ինչ կսե Պետրոս մեզի ինչ բանի մեջ աշխատանք կա ինչ բանի մեջ չանք կանելիք համար 12 ուստի երբեք զանցարու չեմ ըլլար այս բաները մտքերից ցկելու թեև գիտեք եւ հաստատված եք ներգա ճշմարտությանը վրա դու գիտեք այս բաները գսե բայց ես ցեզ գհիշեցնեմ չեմ ցանցրանար այս բաները ասելու գսե Պետրոս ժողովուրդ ջան ես ալ չեմ ցանցրանար ասելու համար որ հավատացյալ եղիր վերստին ծնված նոր կյանք ապրիր Սուրբ Օգիով լեցված շնորհքով լեցվիր Քրիստոսի հաղորդագից ապրիր այս է միակ մեր քարոզչությունը ուրիշ ինչ կրնան քարոզել լավ լսե փոխվիր Հիսուսի թագավորություն մտնել գա եւ Հիսուսի թագավորության չմտնել գա
ով գմտնի եւ ով չի մտներ, այս համարները մեզ ցույց տվավ։ Պարտականություն գսեբեմ, որքան ադեմ որ այս մարմինի մեջ եմ, մտքերնից ցկելով ցեզ արթնցնել գսե Պետրոս։ Քանզի գիտեմ թե ես շուտով այս իմ մարմինես պիտի մերգանամ, ինչպես Տեր Հիսուս Քրիստոս հայտնեց ինձի։ Ուստի պիտի չանամ, որ իմ աշխարհես ելլելես յետք, ալ միշտ կարող լակ այս բաները հիշել, ինչ որ հիմա մենք կնենք։ Հիսուս Պետրոս մեզի հետ չէ, բայց իր քրվածները մեզ թողուց, որ մենք հիշենք։ Այս բաները գսեն, որ արթնակ գսե Պետրոս։ Ավասիկ Պետրոսի ցավը եւ այս առաջին տարի հավատացյալներ էին, որ թեր նոր հավատացյալներ, թեր Հիսուսի դեսած մարդիկ կային այդտեղ, որոնց մեկը Պետրոսն էր, Հիսուսի հետ ապրեցավ։ Եվ թեր այս բոլորին հանդերձ մարդիկ անունով բերանացի հավատացյալներ էին։ Եվ Պետրոս կսե չէ, կուզեմ արթնցնել ցեզ, Հիսուս կատարեց ամեն ինչ խաչին վրա։ Այդ խաչի զորության մեջ մտեք, մեզի ոչ մի բան բագաշ չէ, Սուրբ Հոգին տվավ մեզի։ Աստուծո մե ոչ մի բան մի խնդրեք, այլ ապրեցեք ինչ որ ունիք, այն չանքը ընելով, ինչպես որ էր Հիսուս այս աշխարհի մեջ, այն մեզ ալ դու գլակ այս աշխարհի մեջ։ Եվ իրեն դակ փառքը եւ բադիվը եւ օրհնությունը։ Հալելույա։ Այսքան այսօրվա։ Հուսամ այս մեկ ժամվա մեր խորհրդածությունը քեզ գդանի ավելի բարձր մագարտագի Ազո խոսքի մարդը գլաս, խոսքը քրվածի պես կապրիս, Հիսուս կատարեց, այո, ամեն ինչ կատարվեցավ ասավ, Հիսուս Սուրբ Հոգին գրգեց պիտի նոնենք մի քանի օրեն, եւ այդ Սուրբ Հոգիով մենք ոչ մի բան պակաս չէ, որ մենք նոր կյանքի եւ աստվածաբաշխությունը կատարյալ լա մեր մեջ, ուրեմն կնայ այդպես ապրիր, Հիսուսի անունով, հալելույա, օրհնյալ լա մեր Տերը, այս երկը